Հարգելի ռադիո լսողներ եւ դիտողներ, տեղեկացնում ենք, որ շուտով մեր հաղորդումների մի մասը հասանելի կլինի բաժանորդագրությամբ։ Առանց բաժանորդագրության լսեք մեր հաղորդումները FM 106 եւ 5 հաճախականությամբ եւ դիտեք լրատվական TV կայքում։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ, լատվական ռադիոյի եթերում թարմուղեղով հաղորդաշարն է շարունակում աշխատանքը, տաղավարում աշխատում է Աննա Դանիելյանը, այսօրվա իմ զրուցակիցն է, ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանը, խոսում ենք անկախության 25-ամյակի արդյոք կլինի համաներում, թե ոչ, ով, ինչու, ինչպես պետք է ընկնի համաներման տակ։ Տիկին Ալավերդյան, որքանով որ ես եմ տեղյակ, մինչ այս նախադեպ չի եղել, չէ՞, Հայաստանում, որ ցմահազատ ազրկվածների հոդվածների վրա համաներում տարածվի։ Չի եղել եւ առավել եւս։ Մենք տարիներ առաջ, դեռ մինչեւ 2012 թիվներ, ընդունվել է օրենքի այնպիսի փոփոխություն, որը ենթադրում էր, որ հնարավորություն ունեն այդ անձին դիմելու, որ վերանայվի իրենց գործերը։ Այո, նրանք օգտվել են, բայց մենք չունենք եւ որևէ նախադեպ, որը լուծվել է դրական։ Դա նշանակում է, որ տիրում է Հայաստանում դեռ այն մտայնությունը, որ չի կարող Հայաստանի դատավորը սխալվի, այսինքն ամբողջ աշխարհով ընդունում են, որ կա դատական սխալ կամ կա հաշվի չարված ինչ-որ հանգամանքներ, միայն Հայաստանում է, որ միշտ 100%-ով, դա պետք է ասեմ ոչ թե դրա մասին է խոսը, ոչ թե խոսում է մեր դատական և դատավորների որակի մասին, որը բարձր է, ես չեմ ուզում այսօր այդ այո, այդ կարծրատիպի մասին, եւ ես կարծում եմ, որ պետք է մենք վաղուց հրաժարվենք այդ կարծրատիպերից եւ համաներման նայենք այլ համատեքստի մեջ, ոչ թե որպես թողտվություն, այսպես ասած, հանցագործություն գործած մարդկանց հանդեպ, կամ իշխանության կողմից բարի կամ դիտարսել։ Այո, բարի, մենք պետք է դրան նայենք ինչպես հերթական մի միջոցառում, որին պետք, որը պետք է սպասվի, որը պետք է իրականացվի եւ որը պետք է խթան ծառայի այն մարդկանց համար, որոնք որ սխալվել են իրենց կյանքում, գործել են սխալներ կամ հանցագործություն, օրինազանցություն։ Դա նշանակում է, որ մենք հասկանալով, որ մարդը սխալական է, թողնում ենք տեղ եւ նրա փոխվելու, նրա, այսպես ասած, դեպի դրական փոփոխություն գնալու ճանապարհը բաց ենք թողնում։ Տիկին Ալավերդյան, հնչում են կարծիքներ, որ համաներումը պետք է հանրային պահանջ լինի, ոչ թե իշխանությունների բարի կամքի դրսևորում, արդյոք մինչ այս եղած համաներումները եղել են հանրային պահանջ։ Գիտեք, նախ վերջ ոչ, այդպես ձևավորված ինչ-որ այդպես պահանջ չի եղել։ Հետո ես այստեղ շատ լավ հարց եք տալիս, պետք է պահը օգտվի այս պահից։ Հարցն այն է, որ մեր այն ընտանիքները, ում ընտանիքի անդամները ազատազրկման մեջ են, նրանք ինչ-որ ձևով մերժված են լինում հասարակության մեջ։ Եվ այդ մերժված լինելը եւս մեր թերություններից մեկն է։ Հստակեցնենք, որ այդ ընտանիքների հետ աշխատանքը եւ այդ անձանց հետ աշխատանքը, այսպես կոչված սոցիալացման, այսինքն վերադարձի, եւս ունի չլուծված հազարավոր խնդիրներ։ Դա ոչ միայն ընդհանուր սոցիալական, տնտեսական մեր իրավիճակի հետ է կապված, բայց եւ ընդհանուր առմամբ վերաբերմունք է այդ հարց։ Այսինքն, եթե նա մի անգամ սխալվել է, եթե նա պատժվել է, եթե նա դատապարտվել է, նրան հանդեպ վերաբերմունքը փոխվում է։ Եվ այդ փոփոխված վերաբերմունքը չեմ կարող ասել, որ դրական ազդեցություն է ունենում թե այդ անձի վրա, թե այդ ընտանիքի անդամների վրա եւ թե կուզ համայն այդ հասարակության վրա։ Լեհերը, որոնք որ շատ ավելի ազատամիտ են այդ հարցում, ունեն այդպես գրեթե կատակ է, բայց շատ լուրջ բան ասում է, մենք հասարակության մեջ գտնվող մարդկանց մեծ մասը կամ նստել է, կամ նստած է, կամ պետք է նստի, այսինքն ասելու, որ այդ ճանապարհը այնպիսին է, որ պետք չի մերժողական վերաբերում, այլ որ մենք դատապարտում ենք ցանկացած այդպիսի առարկ, բայց չթողնելով մեր վերաբերմունքով, չթողնելով տեղ, որ նա զղջա իր արածի համար եւ այդ դարական փոփոխությունը տեղի ունենա, անշուշտ դա եւս մի սովորույթ է, որը կա մեր հասարակության մեջ եւ որը եւս պահանջում է դրական փոփոխություն։ Այս առումով շատ դժվար է սպասել, որ այսօր լայն ինչ որ այդպես մի լինի
պահանջ ձևավորված այն էլ հասարակության մեջ։ Ավելի շատ մենք պետք է ասենք, որ այո, այդ ընտանիքները, որոնք ևս մեր հասարակության մի մասն են, նրանք հայտնվում են իրենց այդ խնդրի հետ միայնակ, և եթե անգամ իրենք այդպիսի մի պահանջարկ ձևավորեն, պարտադիր չի, ես չեմ կարծում, որ հասարակության լայխավերը կկանգնեն իրենց մոտ, այնպես որ այստեղ մենք առայժմ դեռ հասարակության հետ ճանապարհ ունենք անցնելու։ Հարցս պարզապես ծագել էր այն պատճառով, որ պարբերաբար խմբագրություն ստանում ենք զանգեր և մարդիկ փորձում են մեզնից ճշտել, արդյոք կա համաներման հնարավորություն, թե ոչ, և նաև մի խնդրի մասին, նույն այդ անձը, ով համաներման շնորհիվ կկարողանա դուրս գալ, ադապտացման խնդիր իհարկե կունենա, բայց և այնպես նա նաև չի ունենա աշխատանք, նրանց մեծ զանգվածը գոնե, այսինքն նրանք պետք է սնվեն, հագնվեն, այդ դեպքում ինչպես է դա կարգավորվելու, և արդյոք դա վտանգ չի պարունակում իր մեջ, որ տվյալ անձը գուցե նորից նույն հին ճանապարհին անցնի։ Շնորհակալություն, հենց նոր դա ասեցի, այդ սոցիալ տնտեսական իրավիճակը երկրում նա անշուշտ գրեթե այդ ճանապարհը փակում է։ Ես պետք է ուղղակի մեր լսողներին հիշեցնեմ, որ անգամ ամերիկական ֆիլմերում երևում է, ոնց են այդ ազատազրկված մարդկանց, որոնք որ կամ պայմանական են կամ վաղաժամկետ, ինչպես են նրանց պայման դասավորում, ինչ-որ պետականարով, և հստակորեն կան հետևող մարմիններ, մեխանիզմեր և այլն, ցավոք սրտի դրանից մենք լրիվ կարծես թե կան, գիտեք, գրված, գրված մենք ունենք, որպեսի դուրս գալու հետո կարողանան ադապտացվել։ Տեսեք, գրված որոշ բաներ արվում են, ես պետք է ասեմ, որ եթե մենք ես համեմատեմ 10-15 տարվա դրանից առաջ, անշուշտ լրիվ վատ եղել, հիմա կա և սոցիալազացման այդ խնդիրը, այսինքն կան որոշ այնպիսի քրեակատարողական հիմնարկներ, որտեղ որ հնարավորություն է տրվում ինչ-ինչ մասնագիտություն ձեռք բերելու բան, և բայց ձեր հարցը լրիվ տեղ ունի, արդարը դուք ճիշտ եք ասում, բայց որ նա դուրս գա, որտեղ պետք է ընդունեն, սկի որևէ մի այդպիսի առարկ տամ, օրենազանցություն չարած մարդու համար անգամ աշխատանք գտնելը բավականին մեծ խնդիր է, և ոչ ադապտացված, այո, այդ խնդիրը գիտեք արդեն գալիս է, այդ լեհերին էլի անդրադառնամ, որ երբ որ իրանք դա ասում են, ուզում են ասել, որ մենք պետք է պատրաստ լինենք և ընդունենք մեր մեջ արդեն իսկ պատիժը կրած մարդկանց, և պետք է պատրաստ լինենք, այո, ինչ որ ձևով կարող է պատահի այնպիսի աշխատանքները, որոնք որ անպայման չի, որ մեծ պրոֆեսիոնալ ինչ որ ունակություններ է պահանջում, բայց առնվազն այսպես կոչված հացի փողի համար, որ նա իրեն չզգա ճնշված, և վերջապես վերաբերմունքի մեջ։ Տիկին Ալավարդյան, եթե խոսենք հոգուտ տուժողների իրավունքների, որքան որ հաճելի ու ցանկալի է համաներումը դատապարտվածների կամ նրանց յուրայինների համար, նույնքան անցանկալի կարող է լինել տուժողների համար, այս տեսանկյունից ինչպես են նրանց իրավունքները պաշտպանվում։ Շնորհակալություն, տեսեք, ես ունեցել եմ մի հազվագյուտ դեպք, երբ որ սխալ հասկացվել եմ, իդեպ սխալ հասկացված լինելով, բայց հայտնվել եմ մի սեղանի շուրջ այդ սարսափելի ձևով տուժած, այսինքն սպանվածի ծնողների հետ մի սեղանի շուրջ, երբ որ իրենց մոտ կար համոզմունք, որ ես էլի ուշադիր ոչ թե պաշտպանում եմ օրենքը, որ օրենքի տառը գործի մինչև վերջ և ոգին, այլ ես պաշտպանում եմ մարդասպանին։ Եկեք այդ մտայնությունից դուրս գանք, պատիժը նրա համար է, որ այդ անձը ունենա, կրկնում եմ, հնարավորություն, նախ և առաջ զրկվի ազատությունից մի առժամանակ, և երկրորդը զղջա դրա համար, պատահական չի, որ անգլերեն օրինակ այդ վայրեր ասում են պենիտենցիար համակարգ, պենիտենցիար, այսինքն այնտեղ, որտեղ ինքը կարող է զղջա, որտեղ կարող է ինքը վերադառնա իր թողնելով իր բացասական հետը։ Ես հասկանում եմ, որ դա կարող է իդեալացված թվա, բայց ես ուզում եմ հարց տալ այդ նույն մարդկանց, ովքեր որ այդ ծանրագույնն եմ ասում իրենց ընտանիքի անձին կյանքն է խլվել կամ իրենց նյութական վնաս է ասցվել, արդյոք մենք պատկերացնում ենք այդպես, որ այդ մարդիկ, որոնք դա գործել են, նստելով մինչև վերջ և մինչև անգամ զրկանքների պես ասած ենթարկվելով, դրանով հարցը կլուծվի, չէ՞ որ մենք իրենց մեջ այդ մարդկանց մեջ ոչ թե զղջանքի այդ բանն ենք առաջացնում զգացումը, այլ հակառակը, ավելի կոշտացման, ավելի բացասական տրամադրվելու։ Համամիտ լինելով ձեզ հետ, Տիկին Ալավերդյան, ինձ մոտ այսպիսի մի հարց է առաջանում,
Այնուամենայնիվ համաներումը հայտարարվում է երբեմն, ոչ թե ըստ անհրաժեշտության, այլ ըստ կամայականության։ Արդյոք բոլոր հոդվածների վրա տարածվելով դա կարող է լինել օբյեկտիվ։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, ամեն ինչ կարող է, եթե ամբարի խիղճ են վերաբերում այդ հարցին։ Բայց այստեղ մենք չպետք է բուն գաղափարը խառնենք դրա իրականացման հետ։ Ես հիշեցնեմ, մենք այսօր ես հիմա խոսում եմ անբարի խղճության մասին, այն հանձնաժողովի, որը համապատասխան ձևով չի։ Հիմա բայց նույն ձևով անբարի խղճությունը կարող է արտահայտվի ամենակոշտ ձևով։ Նրանք, որ իրոք արժանի են, նրանց վրա չտարածվի և տարածվի նրանց վրա, ովքեր էլի իրենց կեղտոտ տեխնոլոգիաներով անցնեն առաջ։ Ես կրկնում եմ, ես չեմ կարող այդ պատճառաբանությամբ ասել, որ պետք չի համաներում լինի։ Անշուշտ լինում են դեպքեր, երբ որ հասցեական բերում են մեկի համար, բերում են ու դա գրում են, բայց իրականում դա մանրակրկիտ աշխատանք է, միշտ նախորդում այդ համաներմանը։ Այդպես չի, որ գիտեք, պես պատահական ձևով, իրապես մենք ունենք գրագետ իրավաբաններ, իրապես մեր համակարգում այդպես չի, որ մենք չունենք համապատասխան կադրային ապահովում, ճշմարիտ և ճիշտ և արդար այդ համաներում իրականացնելու համար։ Պարզապես խառնվում է այստեղ բոլորիս արդեն հայտնի այդ մեթոդներն ու կամ տեխնոլոգիաները, եւ ամեն ինչի լավագույն գաղափարը կներեք ուղղակի սևացնում են։ Պետք է կանխենք անարդար անբարեղիչ կատարումը։ Դրանցից կրկնում եմ, մեթոդներից մեկը դա թափանցիկ աշխատանքն է, դա քաղաքացիական վերահսկողությունն է քաղաքացիական հասարակության կողմից, ահա այդ աշխատանքների նկատմամբ։ Ոչ թե մենք բոլորս կարդանք արդեն թերթի մեջ, որ սա է, այլ ի՞նչն է խանգարում այդ քննարկման ընթացքում, լինի դա նախագահականի կողմից կազմակերպված քննարկումները, լինի դա այդ հանձնաժողովի ընդգրկումով, ինչն է խանգարում ընդգրկեն և վստահություն վայելող հասարակական կազմակերպությունների անդամներին։ Ես տեսնում եմ այստեղ ճանապարհ, որով գոնե առնվազը ինչ-որ ձևով նվազագույնի կհասցվի այդ փակ գործընթացը, որտեղ ենք մենք կասկածում, ինչքան գործընթացը փակ, այնքան կասկածը շատ։ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, իսկ ես այսքանով ավարտում եմ եթերը։